Վաղը առավոտյան լրանում է մեկ շաբաթը, ինչ Ադրբեջանը, Թուրքիան և Մերձավոր Արևելքից ահաբեկչական խմբավորումները ագրեսիա են սկսել Արցախի Հանրապետության դեմ։ Այս ընթացքում Ադրբեջանը, Թուրքիան և իրենց սատարող ահաբեկիչները խախտումներ են կատարել ազգային հումանիտար իրավունքների Ժնևյան կոնվենցիաների թիրախավորելով Արցախի բնակչությունը, քաղաքները և գյուղերը, և որի հետևանքով մենք ունեցել ենք զոհեր և վիրավորներ քաղաքացիական բնակչության շրջանում։ Գիտեք, որ միջազգային հանրությունը և տարբեր միջազգային հանրության ներկայացնող տարբեր կառույցներ, այդում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամները, ԵԱԿ, Մինսկի խմբի համանախագահությունը, այդ համանախագահող երկրների ղեկավարները հանդես են եկել հայտարարությամբ և կոչ են արել Թուրքիային և կոչ են արել Ադրբեջան, ընդհանրապես կոչ է հնչել, որ դադարեցվի ռազմական գործողությունները և սկսվեն խաղաղ բանակցություններ։ Քանի որ այդ կոչերը մնացել են անպատասխան և փաստորեն միջազգային հանրությունը ունի մի կարծիք, իսկ վտարյալ երկու պետություններ, Ադրբեջանը և Թուրքիան ունեն ուրիշ կարծիք և իրենք լկտիաբար մերժում են միջազգային հանրության կարծիքը, լկտիաբար մերժում են Ռուսաստանի, Ֆրանսիայի և Ամերիկայի Միացյալ Նահանգների կոչը կանգնեցնել պատերազմը։ Շանթ հեռուստան գերություն, Վահագն Հակոբյան, Պարոն Մայլյան, հայտարարվեց այսօր և վաղվա վճռականության վճռորոշ լինելու մասին, արդյոք դա կարող են դիտարկել նաև այն տեսանկյունից, որ հնարավորություն կա նաև բանակցությունները վերցնելու, քանի որ հայտարարվեց հենց այսօր այսօր նաև վաղվա վճռորոշ լինելու մասին, և նաև արդյոք ձեր հայտարարությունից հետո որոշ երկրներից ստացել եք անձամբներ Արցախի անկախության ճանաչման։ Կարծում եմ, որ վճռորոշ լինելու մասին հայտարարությունը հիմնականում կապված է առաջնագծում տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Գիտեք, որ մեր բանակը հերոսաբար կռիվ է տալի, կանգնեցնում է ահաբեկիչների գրողները, որոշ հատվածներում, ինչպես նշվել է արդեն, կան տեղի են ունենում ծանր մարտեր, տեղեր կան, որ մեր զինվորները լիարժեք վերահսկում են իրավիճակը, բայց նաև զուգահեռ աշխատանք է տարվում տարբեր մեր գործընկերների հետ դիվանագիտական խողովակներով, որ ավելացնեն ճնշումը Թուրքիայի վրա։ Հիմա Ադրբեջանի մասին առանձին խոսելը անիմաստ է, որովհետև Ադրբեջանը տիկնիկի դեր է կատարում, ասինքն ինքը արդեն Թուրքիայի ձեռքին է և հիմնականում աշխատանքը կատարում Թուրքիայի հետ և գործադրում են ջանքեր, որ համոզեն այդ կողմերին, Ադրբեջանին, Թուրքիային և այդ ահաբեկիչներին իրենց սկսած գործի անհեռանկարության մասին։ Բայց փոխկապակցված աշխատանք մեր հաջողությունները նաև առաջնագծում, բերելու են մեծ հաջողություններ նաև դիվանագիտական ճակատում և հակառակը։ Այս պայմանությամբ այսօր է եղել մեր կոչը, մենք դա հասցնում ենք տարբեր օղակներով, տարբեր, նաև պետք է հաշվենք, որ այսօր շաբաթօր է, ամենտեղ չի պատերազմ, Փառք Աստծո, և մարդիկ նաև հնարավորություն ունեն, բայց կարծում եմ, որ երկու շաբաթի օրվանից ավելի ակտիվ աշխատանք է կատարվելու նաև մեզ սատարող ուժերի կողմից այս մեր կոչը տեղ հասցնելու համար։ Կարծում եմ նաև, որ դիվանագիտական, նաև խորհրդարանական դիվանագիտության ճանապարհով մենք պետք է այս կոչը տեղ հասցնենք։